կարող լինել մի պետության ղեկավար, որը շտապի շնորհավորել այն պետության ղեկավարին, որ ընդամենը 2 տարի առաջ Բաքվում կամ կարևոր չի Բաքվում, որևէ միտեղ բարձրաձայնում էր, տալիս էր այն հանցագործների անունները, որոնք կոտորել են քո ազգին եւ մարդ, որը ի սրտեց այսօր ատում է հայ գենը։ Եթե Հայաստանը սա ընդունելու է, ապա մենք հասկանում ենք, որ մենք հրաժարվում ենք հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացից, մենք հրաժարվում ենք Արցախից, մենք տալիս ենք այսպես միջանցք եւ Հայաստանը կարծես թե մնում է այն 1920 թվականի իրավիճակում։ Մեր հասարակությունը, ես կարծում եմ, ամենևին չվիրավորով ոչ մեկին, այժմ գտնվում է որոշակի այսպես թմրած վիճակի մեջ եւ ինքը չի հասկանում, թե ինչ է տեղի ունենում իր շուրջ։ Եթե նայում ենք մեր արտաքին գործերի նախարարությունը, ապա վերից վեր պրոֆեսիոնալներ գոյություն չունեն։ Այս պարագայում միակ տարբերակը, երևի կարծում եմ, Հայաստանի ղեկավարության փոփոխությունն է։ Բարձրաց իրավունք թիմի տաղավարում հյուրընկալել ենք Թուրքակետ Մհեր Աբրամյանի, շնորհակալություն պարոն Աբրամյան հրավերներու համար։ Պարոն Աբրամյան, Էրդողանը վերընտրվեց, միջդեռ վերլուծությունները մինչ այդ բավական հակասական էին, շատերն ասում էին, որ արևմուտքը կանգնած է դիմադիր Թեկնածոյի մեջքին, ինչու սա տեղի ունեցավ։ Իրականում կար այդպիսի փաստ, որ արևմուտքը կանգնած էր դիմադիր Թեկնածոյի այսպես օգտին, բայց օգտին, ոչ թե այսպես լիովին սատարում էր։ Իհարկե, ինչի համար էր արևմուտքը կանգնած, որտեվ Էրդողանին զսպելը եւ Էրդողանին ինչ որ բան թելադրելը այդքան էլ հեշտ չի այժմ դարձել, եւ ուստի նրանք փորձում են իշխանության բերել մի անձնավորության, որը նաեւ իրենցից օգնություն խնդրեց այսպես, որպեսզի կարողանա հասնել հաջողության Թուրքիայի նախագահական ընտրություններում, սակայն տեսանք պատկերը այն էր, որ Էրդողանը կարողացավ համենայն դեպս կենտրոնական Թուրքիայի մեծ մասին համոզել, որ ինքն է իրական նախագահ Թուրքիայի, որ 20 տարի կառավարում է եւ դեռևս կարող է կառավարել։ Տեսեք, տպավորություն էր, որ պիտի ընտրություններից հետո անպայման լինեն այդ ընդրական պրոցեսներ, սրանում շատերն էին համոզված, ինչու տեղի չունեցավ, թեպետ դիմադիր Թեկնածուն ասում էր, որ ամենաանարդար ընտրությունն է, որը տեղի ունեցել։ Իրականում ես կարծում եմ եւ կարծում եմ, որ չի ունենա նման այսպես խառնի խորն իրավիճակ Թուրքիայում, քանի որ Էրդողանը դեռևս 2016-15 թվականից կարողացել է զսպել այդ իրավիճակը եւ հնարավորինս մարել այն բոլոր հնարավոր վտանգները, որ կարող են երկրում առաջացնել այսպես ցույցեր եւ այլն ընդդեմ իրեն։ Սա Էրդողանի այսպես առաջի քայլերից էր, երբ որ նա առաջի անգամ դարձավ նախագահ, մինչ այդ իրականացած իր բոլոր քայլերն էր, որպեսզի հնարավորինս զսպի Թուրքիայում բոլոր տեսակի ցույցերը իր կառավարման եւ իր կուսակցության դեմ։ Մենք տեսանք, որ ընտրությունների ժամանակ բացահայտ, հա, ընտրակաշարք, մարդկանց այսպես ասած տիպողաբար բերել ընտրատեղամասեր, ամեն ինչ կար։ Մեզ տարիներ շարունակ ասում էին, որ հանկարծ ընտրությունների մի բան են չլինի, աշխարհը հաշվի չի նստի, այս չի լինի, այն չի լինի։ Հիմա աշխարհը հաշվի նստելու է այս ընտրության հետ։ Կարծում եմ, աշխարհը հաշվի նստեց այս ընտրությունների հետ, եւ եթե տեսնում ենք շնորհավորական ուղերձները ուղղված Էրդողանին, ապա աշխարհը հաշվի են նստել այս արդյունքների հետ։ Եվ մեկ կարևոր մի հանգամանք, մենք վերջին ամենայն դեպս 5-6 տարիների ընթացքում հասկանում ենք, որ աշխարհի հաշվի նստելը այդքան էլ այլևս դարձել է անեական, քանի որ բոլոր տեղերում էր նախապատվությունը տալիս են ավելի ուժեղին, ավելի հաղթողին, եւ արդեն էական չի այդ բոլոր տեսակի միջազգային օրենքներ, միջազգային նախագծեր եւ այլն եւ այլն։ Բայց տեսնում ենք աշխարհը, որ իր այսպես աջակցությունը, հա, եթե այսպես կոչենք դա, տալիս է ուժերին։ Եվ այսօր այս Թուրքիայի ընտրությունը դրանում եւս մեկ անգամ մեզ համոզեցին, որտեւ կարծեմ արմնույն արևմուտքը, որ սատարում էր քլճ դարողլուին, 4-րդը կամ 5-րդը ով զանգել է եւ շնորհավորել է Էրդողանին, դա Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը։ Առաջինների շարքում էր նաեւ Հայաստանի պետության վարչապետը։ Ցավոք այո, ցավոք այո, առաջիններից։ Ես սա չեմ կարող որևէ կերպ մեկնաբանել, որովհետև չի կարող լինել մի պետության ղեկավար, որը շտապի շնորհավորել այն պետության ղեկավարին, որ ընդամենը 2 տարի առաջ Բաքվում կամ կարևոր չի Բաքվում, որևէ միտեղ
բարձրաձայնում էր, տալիս էր այն հանցագործների անունները, որոնք կոտորել են քո ազգին, և մարդ, որը ի սրտեց այսօր, ատում է հայ գենը, հայ մարդուն, հայ ժողովրդին. Եվ ուստի ասա համարում եմ այսպես չստացված դիվանագիտական քայլ, որ կամ էլ ոչ թե չստացված, այլ այն, որ նրանք չունեն այդ դիվանագիտական մտածողությունը, չստացված քայլ իբր թե ստեղծելու հարաբերություններ Թուրքիայի հետ. Սա ևս մեկ անգամ Թուրքիան ընկալեց որպես թուլության նշան. Ինչ հնարավորություններ է բացում Էրդողանի վերընտրվելը Հայաստանի համար, թե դրական, թե բացասական առումով, պարոն Աբրամյան? Դրական առումով չեմ կարող, ոչ թե չեմ կարող ասել, այլ դրական առումով կարծում եմ ոչինչ ակնկալել չի կարելի, քանի որ Էրդողանը կրողն է այն բոլոր նեո քաղաքականություններին, որ ունեցել է Թուրքիան, և այն հին քաղաքականություններին, որ ունեցել էր Օսմանյան կայսրությունը, և Էրդողանը կարծես թե քնի զարթնեցնում է Օսմանյան կայսրության, այսպես եթե հաշվի առնենք, որովհետև ընտրվելուց ընդամենը մեկ ժամ հետո նա հայտարարեց, որ սկսվում է նոր հարյուրամյակ, այսինքն թողեց այն Աթաթուրքյան հարյուրամյակը և սկսում է իր հարյուրամյակը, և նրա գաղափարախոսությունները, նրա մտածելակերպը մեզ թույլ է տալի ենթադրել, որ նա այսպես նեո-օսմանական, նեո-իսլամիստական և նեո-պանթյուրքիստական գաղափարների կրող է, իսկ այդ գաղափարների կրողը չի կարող Հայաստանի համար որևէ դրական բան ունենալ։ Իսկ բացասական առումով արդեն ինձ թվում է այս թվարկածս հերիք է, որ հասկանանք, որ ինչքան բացասական բան կարող է լինել Հայաստանի համար, եթե Հայաստանը չունենա այն ուժեղ ղեկավարը, որը կկարողանա ճիշտ ուղով տանել հայ դիվանագիտությունը և հայկական պետությունը։ Հայաստանի համար հասկացանք, իսկ իշխանության համար արդյոք Էրդողանը չի օգտագործել իր հնարավորությունները հենց այս իշխանությունը Հայաստանում պահելու համար։ Իհարկե, ես կարծում եմ, որ նրանք փորձեն տարբեր ուղիների և խողովակների միջոցով ի օգուտ իրենց փոքր եղբորը, որտեվ նրանց համար այդքան էլ էական չի այդ խնդիրը, ի օգուտ իրենց փոքր եղբոր Ալիևի պահել Հայաստանում այն իշխանությունը, որին կարող են թելադրել, որը ոչ թե կարող են թելադրել, որը ցույց տվեց իր թուլությունը, և այդ թուլության արդյունքում նրանք կարող են իրենց ուզածը թելադրել։ Կային տեսակետներ, որ Էրդողանը, այսպես ասած, չընտրվելու դեպքում սրվելու են ռուս-թուրքական հարաբերությունները։ Սա իրականում կեղծորակարգ էր, թե ոչ, և որքանով այս վերընտրությունից ոգևորված է Ռուսաստանը։ Գիտեք, այն կուսակցությունը, որը պետք է գար իշխանության, որը գլխավորում է Քեմալ Քılıçdaroğlu-ն, դա Աթաթուրքյան հարյուրամյա պատմություն ունեցող կուսակցություն է, և այդ կուսակցությունը բավականին խնդիրներ է ունեցել խորհրդային միության հետ, այնուտև Ռուսաստանի հետ 90-ական թվականներին և մինչև 2000-ական թվականների առաջին տասնամյակը Թուրքիան պարբերաբար խնդիրներ է ունեցել Ռուսաստանի հետ։ Սակայն հաշվի առնելով աշխարհաքաղաքական այն իրավիճակը, որ այսօր տիրում է, և եթե ես համեմատում եմ 90-ական թվականների 1800-ական, ապա կարծես թե իրավիճակը նույնն է, և ռուսական ցարն ու թուրքական սուլթանը փորձում են մերձեցման ուղիներ գտնել, որ ընդդեմ արևմուտքի, նույնը տեղի էր ունենում այն ժամանակ, երբ որ արևմուտքը պարտադրում էր Օսմանյան կայսրությունը տարատեսակ, այսպես բարեփոխումներ և այլն և այլն, իսկ Ռուսաստանը փորձում էր Թուրքիային քաշել իր կողմը, որպեսզի տեղի չունենար այդ, որպեսզի կարողանար ընդդեմ արևմուտքի դուրս գալ, նույնը տեղի ունենում այժմ, և Ռուսաստանը իր համար կարծես թե գտել է այն ղեկավարին, որի հետ նա կարողանում է խոսել, և բազմաթիվ անգամներ Ռուսաստանի ղեկավարը դրա մասին արտահայտվել է, որ նա կարողանում է Էրդողանի հետ լեզու գտնել։ Իսկ մեր համար կարծում եմ այս հարաբերությունները այդքան էլ էական չի, որովհետև նրանք ունեն իրենց սեփական շահերը մանավանդ այսօրվա պայմաններում, և ուստի նրանք տանելու են իրենց շահը առաջ, և իրենց շփումը հենց կառուցված է այդ շահի հիման վրա։ Ընդդիմադիր թեկնածուի ընտրվելու դեպքում և հնարավոր լարվածության դեպքում ռուս-թուրքական, մենք կշահենք, թե այստեղ էական կողմ չի փոխվելու։ Ես կարծում եմ, որ ընդդիմադիր թեկնածուի ընտրվելու դեպքում կլիներ որոշակի լարվածություն ռուս-թուրքական հարաբերություններում, բայց կարծում եմ, երբ որ Քılıçdaroğlu-ն գար իշխանության և հասկանար Ռուսաստանի հետ հարաբերությունները ինչպիսի արդյունք են տալիս Թուրքիային, այս պարագայում կարծում եմ փորձել որոշակի բալանսի բերել Ռուսաստանի հետ հարաբերությունները, բայց այդ սերումը
Հայաստանի համար թե ինչքանով օգտակար կլիներ, ես չեմ կարող ասել, որովհետև Քլիչդարոğlu-ն էլ եմ կրկնում այն կուսակցության ղեկավարն է, որը 100 տարի ղեկավարել է Թուրքիան, ու 100 չէ, քիչ ղեկավարել է, ամենայն դեպս սկզբից ղեկավարել է Թուրքիան եւ ունեցել է հայ ջնջման քաղաքականություն։ Ընտրությունները թերևս հետաձգեցին հայ-թուրքական հնարավոր խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Հիմա ինչ որ բան խանգարում է այդ պայմանագրի ստորագրելուն, թե ոչ։ Եթե այս պահի դրությամբ, եթե Հայաստանը ընդունում է այն նախապայմանները, որ առաջադրում է Թուրքիան, եւ Թուրքիան առաջադրում է արդեն ոչ միայն այն հին նախապայմանները, այլ նոր նախապայմանները առաջ բերել, դա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է եւ Արցախի հանձնումը ամբողջությամբ հանձնումը Ադրբեջանին, եւ ուստի եթե Հայաստանը գնում է Թուրքիայի հետ այսպես կոչված բարեկամական հարաբերություններին, ապա Թուրքիան այս նախ բոլոր նախապայմանները դնելու է, եթե Հայաստանը սա ընդունելու է, ապա մենք հասկանում ենք, որ մենք հրաժարվում ենք հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացից, մենք հրաժարվում ենք Արցախից, մենք տալիս ենք այսպես միջանցք, եւ Հայաստանը կարծես թե մնում է այն 1920 թվականի հիրավիճակում։ Պարոն Աբրամյան, Հայաստանն արդեն ընդունել է, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, 6 երկրների ղեկավարությամբ, Ալիևը ասաց, Հայաստանը չէ, Հայաստանի ղեկավարությունը դեռ այստեղ տարբերություն եւ հույս է կա։ Հույսը միշտ ասում են վերջում է մեռնում, եւ փորձենք հասկանալ, թե ընթացքը ինչ կտա, որովհետեւ վերջի հանդիպումը ամենապես ռուսաստանյան որոշակի տարբ պարունակում էր մեջ, որ կարող է ինչ որ բան փոխվել։ Հանրության շրջանում վերջին օրերին ակտիվորեն քննարկում է, թե ինչ է կատարվում հայ ցեղասպանության թանգարան ինստիտուտում, դուք ինչ մեկնաբանություն ունեք սրա վերաբերյալ, եւ արդյոք իրականում ենք մտավախություն եւ անհանգստություն ունենք, որ ոչ միայն արխիվ, այլեւ այդ թանգարանն է վտանգի տակ։ Գիտեք, այսօր Հայաստանում տարատեսակ այսպես ազգային ինստիտուտներ գտնվում են վտանգի տակ, սակայն այս դրվագը ես կարծում եմ, որ այսպես մի շինծու դրվագ էր, որպեսզի նորից հանրության այսպես խոսույթը թեքի այլ ուղղությամբ, այդտեղ կարծեմ վարվել էր ինչ-որ, վարվել էին ինչ-որ սերոքսներ, հա, եւ ինչ թե ինչպես հայտնվեց այդ անհայտ լրատվամիջոցը այդտեղ, ինչպես դա նկարեց, սա կարծում եմ սենց մի նորից իրենք իրենց ոճի համաձայն մի դերասանական կամ չգիտեմ բեմադրական դրվագ սարքեցին, որպեսի խոսույթը շեղեն այս հարցերից, որը վերջին շրջանում կապված Արցախի հետ բավականին ակտիվանում էր։ Պարոն Աբրամյան, եթե հայ ժողովուրդը, այսպես ասած, ցասումով, մեծ ընդվզումով դուրս չի գալիս փողոց, կապված նրա այդ, որ Արցախի 120 000 ժողովուրդը գտնվում է ցեղասպանության վտանգի առաջ, ինչ է կարծում, եթե հայոց ցեղասպանության հրաժարումն էլ ընդունվի այս իշխանության կողմից, արդյոք դա ինչ որ կրքեր բորբոքելու է։ Եթե Արցախի հանձնումը չի բորբոքում եւ վերքը շատ թարմ է, ընդամենը 3 տարի չկա, երբ որ 5000-ից ավելի երիտասարդներ գնացին եւ զոհվեցին, ապա ինչու 100 տարի, 110 տարի առաջվա բանի համար մարդիկ պետք է իրենց ցասում տեղի ունենա, եւ մեր հասարակությունը, ես կարծում եմ, ամենևին չվիրավորով ոչ մեկին, այժմ գտնվում է որոշակի այսպես թմրած վիճակի մեջ եւ ինքն էլ չի հասկանում, թե ինչ է տեղի ունենում իր շուրջ, կամ օգտագործել են ինչ որ միջոցներ, որի միջոցով փորձել են թմրեցնել հասարակությանը, ոչ թե կարող, այլ օգտագործում են, ամենայն դեպս քիչ առաջ մեր խոսած դեպքի մասին, կապված ցեղասպանության թանգարանի արչեր տեղ ունեցած այդ բեմադրությանը։ Ցեղասպանությունից 3 տարի անց մենք ունեցանք Սարդարապատի հաղթանակ, 44 օրյա պատերազմից 3 տարի անց մենք դեռ կորցնում ենք, այդ ինչ, այսպես ասած, դեղ ու միջոց պիտի կիրառային, որ այսպես թմրեցրել են։ Գիտեք, հայ հայկական այսպես հասարակությունը եւ ընդհանրապես պատմությանը որոշադրություն են դարձնում, գալիս է մի պահ, երբ հասարակությունը թմրում է, եւ ասենք նույն 1045 թվականին, երբ որ Բագրատունից թակարությունը կործանվեց, նույն կարելի ասել իրավիճակն էր տեղ ունենում, երբ որ տարբեր իշխաններ վաճառում էին իրենց հողերը եւ պարզապես հեռանում էին Հայաստանից, սակայն Հայաստանը կարողացավ նորից վերականգնվել եւ չկորել այս աշխարհայացից, եւ ես հույսով եմ եւ մտածում եմ, որ Հայաստանը դեռևս
այս ժամանակաշրջանը Հայաստանի դեռևս կավարտվի եւ կբացվի նոր լուսաբացը Հայաստանի համար եւ հասարակությունը եւ մարդիկ դուրս կգան այս թմրած վիճակից։ Երբ ձեր գնահատմամբ, որտեղ մենք 600 տարի պետականություն չենք ունեցել, պարոն Աբրահամյան գուցե։ Այո, 600 տարի չենք ունեցել, բայց փառք Աստծո համենայն դեպս 600 տարից հետո ունեցանք Հայաստանի առաջին հանրապետությունը, այդտեղ խորհրդային հանրապետությունից խորհրդային հանրապետությունը կարծում եմ չլինելով անկախ, բայց կարելի ասել այն ազգային պետություններից մեկն էր։ Եթե մենք նայում ենք խորհրդային Հայաստանի մշակույթին, ապա տեսնում ենք, թե ինչքան ազգային կար այնտեղ։ Եվ ես հուսով եմ, որ չի լինի խորհրդային Հայաստան, կլինի Հայաստանի Հանրապետություն, բայց ավելի, այսպես, ազգային, ավելի ուժեղ, ավելի դիվանագետ պետություն կունենանք։ Իսկ Թուրքիան ավելի ուժեղացած դուրս եկավ երկրաշարժից եւ այս ընտրությունից հետո, թե այն ամենայնիվ իր հիմքերը խարխլվել են, մի փոքր։ Գիտեք, Թուրքիան միշտ այսպես խարխլված դիրքեր ունեցել է, բայց օգտագործելով իր աշխարհակահաղական դիրքը, նա կարողացել է աճուրդի հանել տարատեսակ զիջումներ եւ փողզիջումներ։ Եվ այսօր Էրդողանը այդ այսպես ծիրի մեջ է, սակայն տեսնում ենք, որ տնտեսական առումով այդքան էլ իրավիճակը այնտեղ լավ չէ, չնայած Էրդողանն էր այն մարդը, որ տնտեսական իրավիճակը շտկեց Թուրքիայում, բայց այսօր այդ վիճակը այդքան էլ լավ չէ, բայց նա կարողանում է իր օգտագործելով իր դիրքը այսպես իրեն տարատեսակ հարցերում ներկայացնել եւ վաճառել իր ուզածը։ Այս պահին իրենք արագացնելու են հայ-թուրքական խաղության պայմանագրի գործընթացը, թե առանձնապես իրենք շատ ողջարված չեն։ Ես կարծում եմ, որ մենք ավելի շատ ենք արագացնում, այսինքն մենք չէ, Հայաստանի ղեկավարությունը ավելի շատ է արագացնելու այդ խնդիրը, քան Էրդողանը, որտեղ Էրդողանը շատ ավելի մեծ գլոբալ խնդիրներ է դրել իր առջև, դա տարատեսակ խնդիրներ է, դա ծովային որոշակի խնդիրներ կան, այնտեղ արաբական աշխարհի հետ կան լուծելու խնդիրներ, նա ավելի շատ կզբաղվի այդ մեծ խնդիրներով եւ թողելով, որ այստեղ ինքնստիքյան տեղի ունենան այդ իրողությունները այսօրվա ղեկավարության արկայության պայմաններում։ Կար հակաթուրքական պլատֆորմ տարբեր երկրների կողմից համախմբված, հա, այս առումով հիմա ինչ որ նոր գործընթացներ պատկերացնենք Թուրքիայի դեմ, թե արդեն եթե մենք էլ ենք Թուրքիայի հետ հարաբերությունները ես կարծում եմ, որ այսօր պատկերացնել դա չի կարելի, որովհետև նույն Հունաստանն էլ է մտել բանակցությունների մեջ Թուրքիայում եւ կարծեմ առաջիններից մեկը Հունաստանն էր այդ պլատֆորմը, որը առաջարկում էր Հունաստանը, Կիպրոսը, Հայաստանն էր պետք է միանալ այդ պլատֆորմին, բայց նրանք կարծես թե լեզու են գտել միմյանց հետ, ու ոչ թե լեզու են գտել, այլ բանակցություն են միմյանց հետ որոշակի խնդիրներ լուծելու համար, եւ ուստի այդ պլատֆորմը կարծում եմ արդեն սպառել է իրեն։ Իսկ Էրդողանը սպառել է իրեն, թե ոչ, պարոն Աբրահամյան, նկատի ունենալով, որ նախընտրական քարոզարշավի ժամանակ քիչ էր մնում արդեն ոթեին հայտնում, որ նրա նորերը մնացել։ Գիտեք, Էրդողանը իր այդ այսպես փոքրիկ միջադեպը առողջության հետ օգտագործեց իոքուտ իրեն, իրեն ներկայացնելով այսպես տարապյալ մի նախագահ, որը ազգի համար տարապում է, եւ ընդհանրապես դրանից մեկ օր հետո իբր թե հիվանդ դուրս եկավ ժողովրդի դիմաց, խոսեց եւ ասեց, ինձ համար հիվանդություն էական չէ, ինձ համար կարեւորը իմ ժողովուրդն է, եւ սա եւս նա օգտագործեց իոքուտ իր ընտրարշավի այս հիվանդությունը։ Բայց մի կերպ է նա տեղաշարժվում, արդյոք կարողանալու է ղեկավարել այս ամբողջ շրջանը։ Ես կարծում եմ, որ այս 5 տարին նա կարողանա ղեկավարել, եթե հանկարծ չմահանա եւ միգուցե եւ մահանա, այսինքն լավ բան մեր ազգին համար չի լինում, բայց միգուցե, բայց կարծում եմ, որ նա, եթե այսպես վերանում ենք այս զգացական մասից, կարծում եմ, որ նա ունի այդ պոտենցիալը ղեկավարելու, եթե չունենար, ապա նա կփորձեր ստեղծել մեկին, որ կփոխարիներ իրեն, եւ այս 5 տարին նա զբաղվել է այդ մի հոգուն ստեղծելու համար։ Նա փորձեց ստեղծել, բայց հասարակության կողմից չընդունվեց, նա իր փեսային պայրակտարը, ինչը մյուս փեսային պայրակտարը ստեղծող, ինչը փորձեց ստեղծել այդպիսի մի կերպար, համենայն դեպս գազի եւ նավթի այդ տարբերման այդ պրոցեսներում նրան տարավ եւ ներկայացեց, բայց հասարակությունը նրան կարծես թե չընկալեց եւ նա մղվեց երկրորդ պլան։ Եվ ես կարծում եմ, քանի որ նա հայտարարեց, որ սա իր վերջին 5-րդ տարին է, եւ նա փորձելու է բերել մեկին, որը կփոխարինի իրեն։
Տեսեք, զուգահեռներ են տարվում, հա, նաև 2017 թվականի Հայաստանի ընտրությունների հետ, որ ընտրվեց նախագահը, ամեն ինչ հանգիստ էր, նորմալ էր, հետո բռնկվեց ինչ-որ ալիք, աշխարհի մեծերը որոշել էին, որ Հայաստանում պիտի ինչ-որ փոփոխություն տեղի ունենա. Էրդողանը կարողացավ ի հեճուկս աշխարհի զսպել այդ, և սա նշանակում է, որ մենք էլ կարող ենք. Էրդողանը դա կարողացավ անել 2015 թվականին, երբ որ փորձեց 2016 թվականին, երբ որ փորձեցին կազմակերպել ռազմական հեղաշրջումը, որը տապալվեց, և Էրդողանը այդտեղ հաղթանակ տարավ այն ուժերի նկատմամբ, ինչը որոնք որ գործեցին Հայաստանում 18 թվականին և իրականացրեցին։ Այսինքն աշխարհի օրակարգում Թուրքիայի պարակտում այն հանդերձ չկա։ Ես կարծում եմ մոտակա ժամանակներից դեռևս ոչ, որովհետև պետք չի լցնել մարդկանց հույսով, որ հեսա վաղը Թուրքիան կործանվելու է, որովհետև ելեմ կրկնում, Թուրքիայի դիրքը, Թուրքիան 19 թվականին գոյություն չուներ, 1919 թվականին որպես այդպիսին, բայց խոշոր տերությունները, որոնք իրենց հետ խնդիրներ ունեն, պահեցին այդ տարածքը որպես իրենց խնդիրների լուծման տարածք, և գիտենք, որ այսօր ով տիրացավ Ստամբուլին, տիրում է աշխարհի, այսպես կարելի ասել, կեսին, և ուստի այստեղ բախումը միշտ տեղի ունենալու, և Ռուսաստանի արևմուտքի և արևմուտքի ու Ռուսաստանի այս երկուստեք բախումը Թուրքիայի տարածքում, եթե ոչ կռվի, ապա որոշակի խնդիրներ լուծելու համար դա տեղի ունենալու այդ տարածքում։ Աշխարհաքաղաքական իրավիճակը հաշվի առնելով այս շրջանում Էրդողանի ախորժակ ավելի զուսպ կլինի ձեր գնահատմամբ, թե ոչ, նկատի ունեմ թե ցեղասպանական գործողությունների առումով, թե այսպես ասած աշխարհակալ իր նկարտումների։ Ուրեմն Թուրքիայի բոլոր ղեկավարներն էլ ունեցել են այդ աշխարհակալ նկարտումները, և դա դրված է եղել 1920 թվականին նրանց այսպես կոչված ազգային ուխտ ուխտի մեջ, և այդ ազգային ուխտը այսօր Էրդողանը ավելի ակտուալ է դարձնում, չնայած այն հանգամանքին, որ նա չի ընդունում աթաթուրքիզմը, բայց նա ընդունում է այն ազգային ուխտը, որ դրվեց այն ժամանակ, ոչ թե չի ընդունում, այլ փորձում է իրեն ներկայացնել որպես նոր աթաթուրքիստ, աթաթուրք ընդմը թուրքերի հայր, և այդ նկարտումները անկախ թուրքական ղեկավարից եղել է նրա ազգային քաղաքականության հիմքում, և տարբեր տարիների նրանք դա իրականացրել, դա Կիպրոսի բռնազավթումներ 70-ական թվականներին, դրանից հետո եղավ Սիրիայի դեպքերը, երբ որ թուրքերը մտան այնտեղ, մինչև այդ 37 թվականին Հաթայի դեպքերն էր, Ալեքսանդրիտի նահանգը, որ նրանք մտան վերցրեցին, Սիրիան եղավ, հարավային Կովկասը, որտեղ նրանք կարողացան մուտք գործել, Էգեան և Մարմարա ծովերը, որտեղ նրանք իրենց ծրագիրն են իրականացնում, Սև ծովը կարողացան Ռուսաստանի հետ լեզու գտնել Սև ծովում իրենց գործունեությունը իրականացնելու համար, մի խոսքով այդ ազգային ուխտը, որ դրված է նրանց ազգային քաղաքականության մեջ, նրանք կամաց-կամաց իրականացնում են։ Տեսեք, խաղության ջատագովները ասում են, որ միևնույն է, Թուրքիայի քաղաքականությունը չի փոխվում, մենք էլ այստեղից, եթե չենք պատրաստվում որևէ տեղ գնալ, մնում է մի բան՝ լեզու գտնել Թուրքիայի հետ։ Ինչ ձևաչափով ի վերջո հնարավոր է կարգավորել հայ-թուրքական հարաբերությունը։ Ես կարծում եմ, որ լեզու գտնել Թուրքիայի հետ կարող է ղեկավար, որը համենայն դեպս նսեմացած չի, համենայն դեպս պարտված չի, իսկ մենք բոլորս գիտենք, որ արևելյան օրենքներում ղեկավարը պետք է լինի ոչ նսեմացած և ուժեղ, իսկ Էրդողանը և ընդհանրապես այսօրվա արևելյան աշխարհը շարժվում է հենց այդ տենդենսներով, և ուստի նրանք ընդունում են այն մարդուն, որը ուժեղ է, կապ չունի իր պետությունը փոքր է թե մեծ է, որը ուժեղ է, որը խոսք ունի, խոսքի ուժ ունի, և կարողանում է իր ասածը առաջ տանել, իսկ այս պարագայում, երբ որ բանակցությունները գնում են ոչ թե խոսքի ուժով, այլ պարզապես առը երրորդը շնորհավորելով Թուրքիային, դա նշանակում է, որ Թուրքիան ևս մեկ անգամ ցույց է տալու, որ դուք իջած եք, դուք պարտված եք, և այսինքն ղեկավարությունը Հայաստանի, և ուստի իր քաղաքականությունը դրա վրա է հիմնելու։
Հասկանի ժողովի անդամից ասում էր, որ Թուրքիայի կողմից վերջին տարիներին չի եղել հարձակում Հայաստանի վրա. Այնուամենայնիվ, եթե ռուս սիմվոլը կանգնած չլինի մեր և Թուրքիայի սահմանի վրա, 1993 թվականը, եթե հետ ենք գնում, ապա տեսնում ենք, որ Տուրգուտ Օզալը ամբողջ զորքը շարեց Հայաստանի սահմանին, և եթե չլիներ ռուսական հայտարարությունը, ապա նա անմիջական հարձակման կգներ Հայաստանի վրա. Եվ վերջի ժամանակները ասածը 30 տարիների մասին է խոսքը, Թուրքիան այդքան էլ ցանկություն չունի Հայաստանի վրա հարձակվելու։ Թուրքիան կարողացավ այնպես անել, որ Արցախյան պատերազմում Ադրբեջանը հաղթանակ տարավ։ Պատատեսական սցենարի դեպքում, հա, եթե Ռուսաստանը Ուկրաինայի հետ պատերազմում, այսպես ասած, իր դիրքերը թուլացնում է, մենք կարողանալու ենք պահել հայ-թուրքական սահմանը։ Թուրքական զորքի դեմ այսօր ոչ։ Ճիշտն է, ճիշտը խոսենք։ Թուրքական բանակը ՆԱՏՕ-ի երկրորդ կամ երրորդ բանակն է համարվում իր ուժեղ հզորությամբ։ Սպառազինության առումով աշխարհի հզորագույն բանակների շարքում ենք, չստացի, որ Թուրքիայում գովում նայենք փաստերին, որպես այդպիսին։ Եվ Թուրքիան կիրականացնի այն քաղաքականությունը, որը 1920 թվականին ուզում էր իրականացնել գեներալ Քազեմ Քարաբեկիրը, 15-րդ բանակային կորպուսի հրամանատարը, որը ինչ-ինչ պատճառներով տեղի չունեցավ, և տեղի չունեցավ նաև մեկ մարդու պատճառով, Գարեգին Նժդեհի ազնուրած կռվի պատճառով տեղի չունեցավ Զանգեզուրի կտրումը Հայաստանից. Բայց այսօր նրանք նորից կարող են անդրադառնալ այդ թեմային, և արդեն մյուս կողմից, Հայաստանի արևելյան կողմից նրանք արդեն ապահովված են, և հանգիստ կարող են դա անել, եթե չլինի ռուսական ֆակտորը այս տարածաշրջանում։ Դուք անդրադարձաք Զանգեզորին, հիմա Սյունիքում հյուպատոսարան է բացել Իրանը, Ռուսաստանը, ասում են, Եվրոխորհուրդն էլ ունի նման մտադրություն։ Այսինքն այն, ինչ պահեց Նժդեհը, միայնակ հիմա բոլոր աշխարհակալ խաղացողներին էստի համեցեք ենք կանչում, և ինչ է սա մեզ տալու կամ ինչ ենք կորցնել։ Այսօր կարծես թե գտնվում է դիվանագիտական այսպես վայրի վերումների մեջ, չունենալ, դա գալիս է նրանից, որ Հայաստանը չունի պրոֆեսիոնալ դիվանագիտություն և չունի պրոֆեսիոնալ դիվանագետներ, և Հայաստանի իշխանությունը չի հասկանում, թե նա ուր է գնում, ինչ է անում, ում հետ է շփվում։ Եթե նայում ենք մեր արտաքին գործերի նախարարությունը, ապա վերից վեր պրոֆեսիոնալներ գոյություն չունեն, իսկ դիվանագիտությունը պետք է լինի պրոֆեսիոնալների միջոցով, որոնք կարողանան այս իրավիճակում, երբ որ և Արևմուտքն է ուզում այստեղ բույն դնել, և Ռուսաստանն է այստեղ կա, և Իրանն է փորձում այստեղ ինչ-որ հարց լուծել, այս պարագայում մեզ պետք է պրոֆեսիոնալ դիվանագետներ, որոնք կարողանան բոլոր ուղություններով աշխատեն և Հայաստանը փորձեն այս իրավիճակից դուրս հանել։ Պրոֆեսիոնալ դիվանագետներ չունենք, Նժդեհ էլ չունենք, պարոն Աբրամյան, Էրդողանն ու Ալիևն էլ ուժեղանում են, ինչ ենք անելու մենք։ Այս պարագայում միակ տարբերակը երևի կարծում եմ Հայաստանի ղեկավարության փոփոխությունն է, բայց քանի որ դեռևս, ինչպես նշեցինք, մեր հասարակությունը գտնվում է թմրած վիճակում, մի քիչ դժվար է դա իրականանում կամ չի իրականանում, և ուստի իմ միակ այսպես մտածմունքը այս պահով այն է, որ մենք պետք է փորձենք հասարակությանը նման զրույցներով դուրս բերել այդ թմրած իրավիճակից։ Այսինքն ասել լավ հասարակությունը մեզ չի լսում և թողնել փակվել, ասել վերջ, մենք այլևս չենք խոսելու, կարծում եմ այս ամենիչը նպաստում է, որ կամաց-կամաց ինչ-որ զարթոնք տեղ ունենա, և ես երևի մի քիչ տենց լիահույս եմ խոսում, բայց հուսով եմ, որ դա տեղի կունենա, հասարակությունը կզարթնի այս թմրած վիճակից։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Ես եմ շնորհակալ։